Don Juan Avia ներկայացման բացառիկ հաջողություն Միացյալ Նահանգներում եւ Կանադայում. Glendale, Mart 18, sold out. San Francisco, Fresno, sold out. Հայերենուս, չնայիք. Հայերենի տով առնայիք. Toronto, Montreal, sold out. Glendale, April 17, ժամ 8-ին, sold out. Հանդիսատեսի խնդրանքով, բոլոր նրանց համար, ով դեռ չի դիտել, բայց մեծ ցանկություն ունի, ապրիլի 17-ին, ևս մեկ ներկայացում, ժամը 4-ին, Alex Theater.